Մերյոր բոլորին այսօր պատրաստում ենք կաթնաշորային կրեմով եւ կիվիով շատ համեղ տորտ։ Աղջերի մեջ լցնում ենք ժելատինը, խառնում եւ թողնում հասունանա։ Սերուցքին ավելացնում ենք վանիլին, շաքարի փոշի եւ հարիչով մոտ 2 րոպե հարում ենք։ Երբ սկսում է սերուցքը պնդանալ, անջատում ենք, ավելացնում ենք ժելատինը, կաթնաշորը եւ նորից մոտ 2 րոպե հարում ենք։ Պատրաստում ենք 5 ձվանի բիսկվիտ եւ բաժանում ենք 2 մասի։ Բիսկվիտի բաղադրատոմսը կլինի տեսանյութի ներքևում եւ սկսում ենք հավաքել այսօրվա մեր տորթը։ Բիսկվիտի վրա կսում ենք սերուցք եւ կողքերը շարում ենք շրջանակներով կտրատած կիվին։ Այստեղում նույնպես դնում ենք կտրատած կիվի եւ վրան հաճերտով կսում ենք կրեմը։ Վրան դնում ենք երկրորդ շերտը եւ նորից կրեմապատում ենք։ Կրեմապատելուց հետո 3 ժամով տեղափոխում ենք սառնարան։ 3 ժամ անց հանում ենք սառնարանից, վրայից հեռացնում ենք ֆիքսող ֆորման եւ վրան գեղեցիկ շարում ենք շրջանակներով կտրատած կիվիները։ Այսօրվա մեր տորթը արդեն պատրաստ է, փորձեք, իսկապես շատ համեղ է ստացվում, հույսով եմ դուք նույնպես կհավանեք, հավանելու դեպքում չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել, միանալ նաև իմ գերմաներեն ալիքին, իսկ այսօր այսքանը, տեսություն։